Իրավապաշտպան Արսեն Բաբայանը Facebook-յան իր էջում գրում է. Նիկոլ Փաշինյանը եւ ողջ կառավարությունը ստում են, երբ ասում են, թե իրենց համար վարակի տարածման կանխումը առաջնահերթություն է։ Դուք ստախոս եք, եթե դա լիներ կարևոր, ապա դիմակ գրելը կլիներ առաջնային խնդիր։ Իսկ այն բացահայտ փաստը, որ դիմակ գրող մարդուն ոստիկանությունը պահանջում է անձնագիր եւ չունենալու դեպքում բերման է ենթարկվում ոստիկանություն, վարակի տարածումը իրականացնելու վառ օրինակ է։ Դուք ստախոս եք, քանի որ ձեզ համար առաջնահերթություն է միայն դուգանելը։